8-10,000 դրամով իրացնողը թալանչի է, հանցագործ է, մի ամիսամ է ինչ չխում եք, գեր շահույթ եք ետ ապնդում։ Սրանք ասում էին, որ տեստավորված մարդը թեթև ատանում, իրանց վերանում 23 մահ են արձանագրել, 23 մահ իրանց ատանում, հետի ամենա քիչն է հալը, թեթևա, 23 մահ ճիշտ ասում է, թլը հարցա, հետի լը կաթիլն է, մեն գիտեք է թվերը ոնց են իրանք նկարում, Ես անամոտները, ես անամոտները, մեզ էլ ես տիպում է բանանում, հրսում են է փողոցում, առանց դիմակի համար, խնդրում եմ հարգելի ոստիկաններ, դու գալեք ես չրանց, դու գալեք, որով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 
իրավունքը, ինչ իրավունք ունեն իրանք, բան է, սահմանափակ են։ Դե, մենք մեր առանց դիմակ նկարեք։ Խնդրում եմ, նկարեք դրանց առանց դիմակ։ Նայեք շենքի մարդիկ, դա էս բախեք։ Են բախում զահրման է, ինչա բախում։ Դու գալու ես, մտեք ձեր։ Ատա ճերախո, դու գալու ես, հետ գնացեք, ավոք։ Չնա դնա շոթ։ Լավ դիվա։ Ժողովուրդ, ամենակարևորը հասկացեք, հիվանդանա, հետ գնա, հետ գնա։ Իմացիս հիվանդանա։ Ամենակարևորն եմ ասում, ժողովուրդ, այս ամեն ինչը կատարվում է նրա համար, որովհետև մենք լռել ենք, որովհետև մենք չենք համախմբում, գանք ստեղ իրանց ասենք, մեր հիմարի տեղ դնողը հիմար է ինքնա, բնակուր հիմար է, կանգնում են, ասում են, սննդի կետեր սրանից հետո հունվարի 1-ից պետք է մտնի կամ տեստավորված, կամ է շրեյով մարդիկ, ով են այդ մարդիկ, գիտեք ժողովուրդ, խոցելի խումբը գործազուրկ ու թոշակառու մարդ է, որոնք չունեն գործատու, որոնք չունեն ՊՇՌ տեստավորման տարիք, ուրեմն թոշակառուն փողոցից անցնելուց իրավունք չի ունենալու մտնի սննդի կետ, ուրեմն գործազուրկ մարդը, գործազրկության 28,000 դպաս ստացող մարդը պետք է երկու անգամ տեստավորվի, որ կարողանա փողոցում հաց ուտի։ Եթե կարողանա, ես ստացա։ Այս սրա կայնում ասում են, մտածում են մարդկության համար։ Սրանք իրանց գրպանի, իրանց մի օրվա լափի համար են մտածում։ Գրպանի համար էլ չի։ Ժողովրդի համար մտածող չէ, իրանց մտածածը ժողովրդի համար։ Ես տեսել եմ հիվանդանոցի պատվալներու, պոլիցիայի տոպրակներով մեր զինվորները, դրանից հետո սրանք իրավունք չունեն մարդու մասին մտածելու։ Սրանք ստախոս ու հանցավոր են։ Նախսքի մարդ կոչվելու իրավունք։ Հայաստանում համավարակը Ռուբիլիկով անջատեցին գունագեղ տոնակատարության ժամանակ։ Անջատում են նախագահականում հավաքվելու ժամանակ։ Իրանց երբ պետք է, իրանք մոռանում են, որ Հայաստանում համավարակ կա։ Երբ պետք է, քաղաքացին նորից դառնում է տուգանելու մատերիալ։ Իսկ իրանք ստորության մատերիալ են դառնալու, արդեն դառել են։ Հարգելի քաղաքացիներ, խնդրում եմ նայեք առողջապահության նախարարության աշխատակիցները ոչ մեկ դիմակով չեն։ Չնայած առողջապահության տիկին չի նախարարը, բոլորիս հորդորում է դիմակ դնել։ Իրենք նայում են մեզ եւ ոչ մեկը դիմակով չի։ Արձանագրեք սա։ Դուրսարի! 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 Դուրսարի։ Ինչի՞ դիմակ չեք դնում։ Դիմակ քիչ եք դնում։
դիմադուրա դուսարի դուսարի վայ դի հանդասի հիվանդանաս քիչնամի մեծ Ձեր դիմակուրա, ձեր նախարարուհին տեսել, որ դուք առած դիմակ եք փակ տարած։ Չի տեսել։ Շատիկը քինը։ Հա, ցանկանե մեզ օգնության համար։ Պարոն Մարկոսյան, ինչու առողջապահության նախարարությունից այդպես էլ մարդ չի իջնում ձեր կարծիքով եւ արդյոք դեռ սпасելու է։ Մարդ չի իջնում, որովհետեւ ասեմ, ունեն մտավախություններ, իրենք վախ կոտեն։ Իշտեն ինչ պատասխան են ժողովրդին։ Խնդրեմ ձեր ներկայությամբ դուք տեսակ ամբողջ շենքը առանց դիմակ շենքի ներսում իրանց համար լավ են զգում, իսկ քաղաքացիներին առանց դիմակի ավա տուգանում են մարդկանց։ Իշտեն ինչ պատասխան են, որ մարդկանց խաբել են, ասել են պատվաստված մարդը թեթևա տանելու, բայց 23 մահ են ունեցել Հայաստանում, որ հարցին կարենան պատասխանեն։ Իշտելու համար գոնե մի հարցի կամ բարոյականություն պետք ունենան, որ իշնեն։ Դուր մենք տեսանք իրենց աշխատակիցը ոնց փախավ հետ գնաց ընդհանրը հարցերի համար, ու էսի մեր հարկերի շնորհիվ աշխատողներն են, որոնք ասում եմ, կրկնում եմ, ստախոս են, սրանք չունեն մի հատ ռազմավարական ծրագիր, որ ասես մտածում են Հայաստանում համավարակի կանխարգելման համար, կանխարգելումը առաջնայր թողանեի գունագեղ տոնակատարության ժամանակ, թողանեի տրանսպորտներում որևիցե մի հատ սուպերմարկետ մտել եք, որ դրան դեմ ջերմաչափում անեն, կանխարգելման միջոցա չեն անում իրանք, այդ ամեն ինչը իրանք համար ընդամենը կրում է մի հատ բնույթ ջայլամի քաղաքականությամբ, գլուխը կոխեն օղի մեջ ու ժողովրդին կամ տուգանեն կամ պատվաստեն, ուրիշ բան չեն մտածում։ Ժամանակին օպերայի երկու սրճարան փակելու համար ցույցի դուրս եկան, հա, սրճարանների աշխատակիցները, ռեստորանների աշխատակիցները, ուր են իրենք հիմա եւ ինչու այս արգելանքների դեմ չեն պայքարում։ Ցավոք սրտի հիմա իրանք այստեղ չեն, ճիշտ է, ռեստորանների ասոցիացիա ՀԿ-ն հայտարարությամբ հանդես ա եկել, սակայն ես չարիքի դեմ միայն հայտարարությամբ չեմ պայքարում, հայտարարություն բոլորն են անում ամպագորգորուճով, բայց հասցեատերը այստեղ է, այս շենքում է, հիմնական մեղավորները այստեղ են, բոլորին օրդորում եմ գա այստեղ, ու ոչ միայն ռեստորանային, կրկնում եմ, բոլոր ոլորտերին անդրադառնալու են։ Երբ ժամանակին մենք ասում էինք, որ ես չարիքը գալու եմ իր երեխաներին, չէին հավատում բոլորը, հասավերթը դրան, որ արդեն սկսեցին երեխաներին, հիմա հավատացին, հիմա էլ կրկնում եմ, բոլորին անդրադառնալու, ուսանողներին էլ անդրադառնալու, դուրս եկեք բոլորդ, հերթով գալու են, միանգամից չեն անում, որովհետև բախում են ծախսումի, վաղ արդեն բան են անելու, ամեն երրորդ օրն են պարտադրելու այդ QR կոդերը, պարտադրանքը գալիս է ժողովրդի համբերությունից ու լրացումից, եթե ժողովուրդը դուրս գա մի ամուր ու բացատրի իրաց, որ տենց չի, մենք հասկանում ենք համավարակը, բայց եթե համավարակը որտե մուտքի մոտ ջերմաչափում անեն, կանխարգելիչ միջոց է, փողերի ախտահանում չի արվում, կանխարգելիչ միջոց է, չի արվում, որտեվ ասում եմ, իրանց պատվիրատուների առաջ իրանք պետքա ցուցանիշ ներկայացնեն, սրիկաները վերջում պատասխան են տալու մահացածների հարազատների աչքի առաջ, նոր եթե մեզ տեսնելով իրենց աշխատակիցը փախավ, վաղս դե գալու են բազմաթիվ մահացածների ընտանիք, այդ ժամանակ չեն հասցնելու փախնեն, դրա համար թող հիմա քեղտերը գլուխ հավաքեն, եթե չէ ասում եմ, ամեն գնով քեղքի ենք բերելու սրանց։ Մի բանի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Տեսեք, սույն կառույցը այնքան է մտածում ձեր առողջության մասին, որ ձեզ պարտադրում է շաբաթը 1 արդեն, շաբաթը 1, հապահաշվեք դա ինչ գումար է, շաբաթը 1 վճարովի ՊՇՌ տեստ հանձնել, ամիսը 4 անգամ յուրաքանչյուր ՊՇՌ տեստը ամեն մեկը 10,000 է։ Մենք գիտենք, որ դրանք ուրճացված թվեր են, դա բավարար չի, նա ձեզ պարտադրում է պատվաստվել։